Ինչպես Թալիշում, այնպես էլ Մատաղիսում ծանրեն տանում երաշտի հետևանքները։ Երկու տարի անընդմեջ Մարտակերտի շրջանի այս հատվածի աշնանացամշակաբույսերի դաշտերի չնչին մասն էր ենթակահնձման։ Արդյունքներից դժգոհ Մատաղիսում որոշել են կրճատել ցորենի և գարու դաշտերը։ Հողագործությամբ ժողովուրդը, որ միջև հիմա զբաղվում են 30-40%, այսօրվա դրությամբ այս տարի կարելի ասել աշնանացան բաբշե թամենը սաղ համայնքում կատարվելու է 20 հեկտար։ Միջև հիմա 20 հեկտար հերկուն է կատարված, անցած տարի 150 հեկտար աշնանացանից հնձվել է մոտարապես 20 հեկտարն է հնձվել, մնացածը հնձման ենթակա չի եղել։ Երաշտի հետևանքով կրած վնասները Մատաղիսում կփորձեն լրացնել գարանացանին զարգտալով։ Իհարկե առաջում դա միայն ցանկություն է, քանի որ Եգիպտացորի բերքատվությունն էլ առանձնապես չի գոհացնում։ Սերմացուն լավը չի եղել, լավ չի դուրս եկել, բայց դուրս եկած սերմը ընդհանրապես հատիկները, որ մասում ասենք ջուրը կարողացնենք հասցնենք, նորմալ է եղել։ Իհարկե բերքը շատ ավելի առատ կլիներ, եթե վերջի վերջո Մատաղիսի հողատարածքները ոռոգվեին։ Հեկերի կառուցման ծրագրից գյուղացիները շահել են ջրագից, որի միջոցով ոռոգում են տնամերձերը։ Բնակիչների հիմնական եկամուտն էլ գոյանում է հենց տնամերձերում աճեցվող բանջարանաբուսանային կուլտուրաների վաճառքից։ Ո՞ս ան են քանով ամեն ինչ ցանկով։ Լոբի ամեն ինչ ասես։ Մշակում են քո։ Գնենք հալյա վարկանոցի նորնակարալյոկա, մի քան փոխես յոթ։ Շատ լավ։ Ո՞ս են ցապրենք լավք։ Հեկերի կառուցման ծրագիրը նաև համայնքում նորաշատատեղեր է ապահովել, սակայն տարիներ առաջ տրված խոստումը Մատաղիսի հողատարածքները դարձնել ոռոգովի այդպես էլ անկատար է մնում։ Նախատեսվել է, որպեսզի կառուցվին ևս մեկ համակարգ, այսինքն մեկ խողովակաշարով, ասենք մոտ 200 մետր տարածության վրա ջուրը ավելացվի, որպեսզի նա մնա, այսինքն դաշտավայրային մասերի համար, իսկ այս մեկը տնամերձների համար։ Եթե դա կառուցվի, բավականաչափ, այսինքն կհերիկացնի, արդեն կդառնանք այդ ոռոգման խնդիրը լուծած, հիմնականում ասենք ՄԿ մնա վերևի մասն, վերևի թաղամասում։ Ջրառատ համայնքում փաստորեն ամենապահանջվածը հենց ջուրն է, Մատաղիսի համար օրախնդիրը հատկապես խմելու ջրի հարցը։ Օրեր ելնում դաժե շաբաթներով, ամիսներով վերևի թաղամասում նոր կառուցված են պետական ծրով գրով կառուցված թաղամասում, ամիսներով ջուր չի լինում խմելու մարդկանց։ Որն էլ ասենք հնարավոր չի այդ պայմաններում ընդդեմ ապրել, քանի որ ասենք եվրոպական չափանիշներին համապատասխան բնակարաններ է կառուցված, երիտասարդ ընտանիքներին բոլորը բնակեցված, հնարավոր չի։ Վերջին տարիներն առանձնապես աննպաստ էին անասնապահության զարգացման համար, այսօր էլ Մատաղիսում անասնակերի խնդիր կա։ Համայնքը նաև հեռուստաէկրանից երկրի անցուդարձին հետևելու կարիք ունի, խնդիրը բարձրացրել են վաղուց, սակայն այդպես էլ համապատասխան ոչ առաջարկ և ոչ էլ լուծում չի ստացել։ Ամենից կարևոր ու ցավոտ խնդիրը նաև ապրել մի հանրապետությունում, լինելով նրա բնակիչը, բայց ասենք չկարողանաս տենաս, թե քո հանրապետությունում ինչ է կատարվում։ Խնդիրը նրանում նա, որ ասենք սիգնալը շատ թույլ է, ասենք կապը շատ թույլ է, տեղ կա գյուղում, որ ասենք մի երկու տեղ կա, որ ասենք բռնում է, մնացած տեղամասերում չի բռնում։ Արցախ կապին դիմել եք։ Արցախ կապին բազմիցս անգամ դիմել ենք, այդ հարցը դե միջև առ այսօր չի լուծվել։ Անկախ խնդիրների բազմազանությունից Մատաղիսում չեն տերտնջում, փոխարենը հպարտությամբ ապագա սահմանապահների են մեծացնում, միայն այս տարի գյուղում 10 երեխա է ծնվել, իսկ դպրոց արդեն 103 աշակերտ է աճախում։ Սամվել Բալայան, Սամվել Սահյան, օր